Բարև ձեզ։ Շոկատ հեռուստաընկերության եթերում տաղավարում շարքի հերթական հաղորդումն է եւ մենք այսօր հյուրընկալել ենք գրականագետ բանասերական գիտությունների թեկնածու Սիրանուշ Դվոյանին։ Սիրան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու եւ այս քննարկմանը մասնակցելու համար։ Մեր զրույցը ես փորձելու եմ կառուցել երկու հանգամանքի, երկու փաստի վրա, որ առաջինը որ տեղյակ եմ, որ դուք այդպես ուսումնասիրություն եք անում, հենց այս պահին ուսումնասիրություն եք կատարում Հայաստանում համալսարանական ավանդույթների մասին, եւ երկրորդ փաստը ձեր երկարամյա այդպես մանկավարժական փորձն է, սկզում պետական համալսարանում Հայաստանի, իսկ այժմ արդեն ամերիկյան համալսարանում։ Եվ ուզում եմ սկսել հետեւյալ հարցից. ի՞նչ անհրաժեշտություն կար նման ուսումնասիրություն սկսելու համար եւ ի՞նչ եզրահանգումների է բերում, այն ճիշտ է դեռ չեք ավարտել, բայց կարող եք մեզ ասել, թե ինչ միտում կա եւ դեպի ուր է տանում ձեր ուսումնասիրությունը։ Շատ լավ։ Ես էլ եմ շնորհակալ հրավերքի համար ու նաեւ այս հնարավորության միասին խոսելու Հայաստանում բարձրագույն կրթության խնդիրներից։ Ուրեմն, տեսեք, հետազոտությունը մոտավորապես 1 տարի առաջ եմ սկսել հետազոտությունը, բայց խնդիրները, որոնց բախվել եմ եւ որոնցից մղված եմ գնացել նման հետազոտության, բնականաբար ավելի վաղուց է գալիս եւ հիմնականում կապված է, այո, ինչպես ասացիք, իմ մանկավարժական կամ դասախոսական գործունեության հետ։ Ես մոտավորապես 2000-ական թվականներից եմ սկսել դասավանդել եւ եթե կհիշեք, դա այն շրջանն էր, երբ որ Հայաստանում ակտիվորեն սկսեցին համասարանական կրթության բարեփոխումները։ Մեզանում ավելի վաղ են սկսվել 90-ական թվականներին, երբ որ Հայաստանը անկախացավ եւ նաեւ հարց դրվեց համասարանների որոշ չափով ազատականացման կամ անկախացման, հենց այդ շրջանից 90-ական թվականներից սկսվեց այս բարեփոխումները, բայց ավելի բուրըն 2000-ական թվականներից, մասնավորաբար խոսքը Բոլոնիայի կրթական համակարգին միանալուն է վերաբերվում եւ Հայաստանի բարձրագույն կրթությունը միջազգային բարձրագույն կրթության եւ գիտության համակարգում ինտեգրելու խնդիրների հետ էր կապված։ Եվ հենց այդ շրջանից, իսկ համասանում ԵՊՀ-ում ավելի վաղուց էր սկսվել երկաստիճան կրթական համակարգի ներդրումը, բակալավրական եւ մագիստրոսական, դա եթե չեմ սխալվում 95 կամ 96 թվականին պիտի լիներ, իսկ բանո Բոլոնիայի կրթական համակարգով արդեն երաստիճան, այսինքն դրա մեջ ներառնված նաև մյուս բաղադրիչը։ Եվ գիտեք, ամենամեծ խնդիրը, որ ես տեսնում էի 90-ականների կեսերից սկսած, իսկ 2000-ականներին հատկապես, որ փոփոխությունները, բարեփոխումները, որոնք որ նախաձեռնվում են, ինքնին գաղափարները վատը չեն։ Ես ինքս Բոլոնիայի կրթական համակարգով ոգևորված մարդ եմ եղել, որովհետև մտածել եմ, որ այո, այն գիտությունը, որ զարգանում է Հայաստանում, դա մասն է միջազգային գիտության եւ չի կարող միայն զուտ տեղական գիտություն զարգանալ։ Գիտությունը զարգանում է վերջում մեծ խոսակցությունների մեջ, այդ թվում նաեւ միջազգային խոսակցությունների մեջ, կրթությունը նույնպես։ Եվ Բոլոնիայի համակարգը ստիս թույլ էր տալիս նման շարժունություն եւ նման հարաբերություններ, ու ես ոգևորված մարդ եմ եղել Բոլոնիայի կրթական համակարգով, բայց շատ կարճ ժամանակում ես հասկացա, որ բարեփոխումները կրում են ավելի շատ ձևական բնույթ, քան խորը բովանդակային բնույթ։ Եվ այդտեղ որոշակի լարումներ էին առաջանում այդ, այսպես ասած, ներբերված գաղափարների եւ արդեն որոշակի աներով գործունեության պրակտիկաների արդյունքում ձևավորված կենսակերպերի ու սովորությունների միջեւ։ Սիրոն, կներեք, ես ճիշտ կլինեմ, եթե ասեմ, որ վերցվել էր գաղափար, բայց չգիտենք, թե ինչով լսնել այդ գաղափարը։ Ասենք ձևը վերցրել էինք, հա, եվրոպական համարսանական համակարգերի, այդ բորոնյան համակարգի, բայց բովանդակությունը չեն կարողանում համապատասխանեցնել։ Գիտեք, այդտեղ են, հենց այդտեղից ինձ մոտ հարց առաջացավ, հետաքրքիր է, եթե հիմա սա է, այսինքն ես հիմա բախվում եմ այս խնդրի հետ, հետաքրքիր է, մենք ինչ ենք ունեցել, այսինքն երբ որ մենք ասում ենք, մենք գիտենք, թե ինչ է կրթությունը, մենք ունենք համասարանական կրթության որոշակի ավանդույթ, որը որ ես տեսնում էի գործնականորեն, աշխատում էի որոշակի միջավայրում եւ տեսնում էի, չէ, ասեն գիտություն ոնց է մտածվում կամ ոնց ենք իրար հետ հարաբերվում, ընդհանրապես ինչ ենք անում մանկավարժական առումով, ուրեմն եթե մենք ունենք նման մի բան, շատ հետաքրքիր է, դա ինչ է եւ ինչի է նման լարում առաջանում։ Եվ երբ որ դեռ վաղուց ասենք սկսեցի մի քիչ տենց փորփրել եւ փորձել հասկանալ, թե
որտեղից է գալիս մեր հավասար համասարանական ավանդույթը կամ քրթական ավանդույթը, ինձ թվում է նոր բան ասած չեմ լինի, շատ վաղուց եւ բոլորիս հայտնի բան է, մեր քրթական ավանդույթը կայացել է միշտ դրսի աշխարհի հետ, այս դեպքում դուրսը միշտ ընկալվել է Եվրոպան, ռուսական միջնորդությամբ կլինի թե ուղիղ, միշտ ընկալվել է Եվրոպան, միշտ կայացել է Եվրոպայի հետ որոշակի հարաբերությունների մեջ։ Այստեղ է Սիրանուշ, ճիշտ եք դուք անպայման անպայման հենց եվրոպական ու ճիշտ եք որ նաեւ ռուսական միջնորդությամբ Եվրոպա, բայց ես այսպիսի մի բան եմ նկատել, որ եթե արևմտահայ իրականության մեջ, հա, կապը ավելի շատ ֆրանսիական համալսարանների հետ է, մենք մեր բանաստեղծների, բանի օրինակով կարող ենք դա տեսնել, նաև բժիշկների, հիմնականում Շվեցարիա կամ Ֆրանսիա, ապա արևելահայաստանից, ասենք ռուսահայաստանից, հենց ռուսական միջնորդավորությամբ ավելի շատ դեպի գերմանական համալսարաններ են գնում։ Այո։ Եվ այն ավանդույթը, որ մենք ունենք արևելահայ իրականության մեջ, իսկ իմ հետազոտությունը հիմնականում արևելահայ իրականությանն է վերաբերվում եւ նոր ժամանակներին 19-րդ դարից սկսած, ինչպես ասացի, հենց այդ ռուսական միջնորդությամբ գերմանական ավանդույթ։ Հիմա գերմանական ավանդույթը կամ գերմանական կրթական ավանդույթը ո՞նց ենք ընթերցել եւ ո՞նց ենք փորձել դա բերել Հայաստան եւ ո՞նց են դրան կապվել տեղական խնդիրներին, որովհետեւ չի կարող զարգանալ մի բան որևէ տեղում, եթե չի կապվում տեղական կարիքներին եւ տեղական խնդիրներին։ Հիմա այստեղ շատ հետաքրքիր բանի հետ ենք, այդ իրողության հետ ենք բախվում, եթե խոսում ենք օրինակ 19-րդ դարից, մենք չենք կարող խոսել 19-րդ դարում մեզանում գործող առանցին բարձրագույն կրթության համակարգի մասին։ Այո, ես դուք հասնում եք իմ հաջորդ հարցին։ Ես ձեր ուսումնասիրության ուղղագծերը այդպես նայելիս տեսա, որ երեք հիմնական մասի եք բաժանել. առաջինը 19-րդ դարի վերջ եւ 20-ի սկիզբ, հա, եւ այն կոչել եք լուսավորչական, ռուսական կամ լուսավորչական, հա։ Բայց մենք ըստ էության, եթե նկատի ունենանք Գևորգյան հոգևոր ճեմարանը որպես բարձրագույն դպրոց, մենք չունենք համարսա, չենք ունեցել։ Մեր Միշնադարյան, հա, այդպես կրոնական եկեղեցական համալսարաններից, Տաթևի, Գլաձորի համալսարաններից հետո հսկայական մի ժամանակահատված խզվածք է եղել եւ հետո բացվեց Գևորգյան հոգևոր ճեմարանը։ Ուրեմն ի՞նչ ավանդույթների մասին եք դուք, հա, այդպես ուսումնասիրություն անում եւ ի՞նչ հիմքի վրա եք լուսավորչական կոչել։ Տեսեք, ուրեմն նախ ինքը 19-րդ դարի ինքնին լուսավորական դարաշրջան է եւ լուսավորության գաղափարը եվրոպական գաղափար է, այսինքն այստեղ ինձ թվում է շատ պարզ բան պիտի ասեմ, բայց տեսեք 19-րդ դարում, երբ որ կողմնորոշումն այսպես ասած տեղի ունենում դեպի Ռուսաստան, Հայաստանի չէ, պարսկական տիրապետությունից ազատագրվելու եւ դեպի Ռուսաստան քաղաքական տիրապետության առումով անցնելու, պարզ է Հայաստանը քաղաքական ինքնորոշություն ձեռք չի բերում, բայց դրանով ինքը կողմնորոշվում է դեպի արևմտյան քրիստոնեական աշխարհ, այսինքն Ռուսաստանը իր համար ըմբռնվում էր մշակութային առումով, Ռուսաստանը ըմբռնվում էր բան, այնց ճանապարհ կամ ելք դեպի արևմտյան քրիստոնեական աշխարհ։ Հիմա արևելյան քրիստոնեական հայ եկեղեցին ինքը ինքնին, քանի որ ինչպես դուք ասեցիք, որոշակի խզված կար, չէ՞, ժամանակաշրջանում, ինքը այդ վերադիրքավորման հարցուն էր, ոչ թե քաղաքական առումով, այլ մշակութային առումով վերադիրքավորման հարցուն էր, որովհետև եկեղեցին ոչ միայն համայնքի իր հոտի ամենքի կարիքները, բարոյական կարիքները հոգալուց, նաև քաղաքական գործառույթ է կատարել մեզանուն պետության բացակայության պայմաններում։ Ուրեմն այս շրջանում հենց 19-րդ դարասկզբին եւ առաջին նախաձեռնությունը դպրոցի, գիտեք, կապվում է Ներսես Աշտարակեցու հետ, հայտնի Ներսեսյան դպրոցի ստեղծման պատմությունն է, որը էլի Ներսես Աշտարակեցու մտքում որպես համալսարան է պատկերացել, շատ հետաքրքիր է։ Բայց սա մի պայմաններ էր, որ երբ որ գրեթե դպրոց չունեինք, բացի նրանից, որ եկեղեցու բացի այդ Բուն Հայաստանում չէր, այլ հայ մշակութային կենտրոն, բայց ոչ Բուն Հայաստանում։ Այո, ինքնին դա էլ խնդիր է։ Հայաստանում ինչ որ ունեինք եկեղեցիներում հոգևոր հայրերի մոտ ուսանող մոնթեր էին։ Եվ երբ որ նայում ենք մեր առաջի լուսավորիչների վկայությունները 19-րդ դարի, թե ինչպիսին է եղել կրթությունը, ասենք դա կրթություն չի եղել բառից այն իմաստով, որ նկատի ենք առնում այսօր, ասենք լուսավորել մարդուն, բերել որոշակի աշխարհաճանաչողության ու դրանով հնարավոր դարձնել մարդու կյանքը բարեփոխելու, ինքն իր եղանակներով բարեփոխելու իր կյանքը։ Ուրեմն տեսեք, ես հիմա ինչ որ ասացի, սա ամբողջ մեր 19-րդ դարի, այսպես ասած, կրթական լուսավորության հիմքն է։ Մարդու աշխարհաճանաչողությունը բացել ոչ թե նախապաշարումներով, այլ որոշակի գիտելիքով, գիտական գիտելիքով, այսօր մենք ասում ենք, որպեսզի հնարավոր լինի
բարեփոխել կյանք, այսինքն բուն նպատակը խորքային նպատակը կյանքի բարեփոխումն էր։ Ասենք նույն լուսավորիչները, երբ որ 10-րդ դարասկզբի մասին են խոսում, նկարագրում են որպես խավարի, տգիտության, ստրկության եւ ստրկամտության մեջ ասենց տապակվող մի ժողովուրդ, համայնք, որը զուրկ էր այդ իր կյանքը կազմակերպելու, ինքն իր կյանքը կազմակերպելու որոշակի եղանակներից։ Եվ կրթությունը ըմբռնվում էր, կրթության կարևորությունը մեզանում ըմբռնվում էր այս անկյան տակ։ Ուրեմն ոչ թե կրթությունը ինքնին որպես կրթություն, որպես ուսյալ մարդ, այլ դա անհրաժեշտ էր կյանքը բարեփոխելու համար։ Այլ հարց, որ հենց սրա մեջ նաեւ ի հայտ են գալիս բազմաթիվ խնդիրներ, ասենք եկեղեցու հովանու ներքո էր կամ եկեղեցիներում էր տեղի ունենում կրթությունը, ուրեմն մենք կարող ենք արդյոք խոսել 10-րդ դարասկզբին արդեն կամ ինչև դարի կես աշխարհիկ գիտության եւ աշխարհիկ կրթության մասին? Սա ինքնին հարց է եւ արժանի առանցին հետազոտության, որովհետեւ ես չեմ կարող միանշանակ պնդել, որ գիտեք, եկեղեցում իրականացված մեր ամբողջ կրթությունը միայն կրոնական կրթությունն է, որովհետեւ մենք ունենք հակառակ փաստերն էլ, որ նույն ասենք Գևորգյան ճեմարանում 13-րդ դարավերջին 1890-ական թվականներին, եթե չեմ սխալվում, Կարապետ Էրմկրչյանի վկայությունն է, ասում է, որքան էլ ճեմարանը բացվել էր, որպեսի բանիմաց գիտակ հոգևորականներ պատրաստեին, կուսակրոն հոգևորականներ պատրաստեին, ասում եմ, մինչև 90-ական թվականները այս հարցը հնարավոր չեղավ լուծել։ Գիտեք, այդպես այնքան հետաքրքիր է, որ հիմնադիրը Գևորգ IV-րդ վեհապարը, ուրեմն սկզում շատ դժգոհ էր, որ կուսակրոն քահանաներ առաջի 4 տարվա մեջ այդպես որևէ ցանկություն հայտնող չեղավ, բայց հետո այդպես ժողովը իրենց այդ խորհուրդը հասկացավ, որ աստվածաբանական, եկեղեցական առարկաների դասավանդման, հա, այդպես ցածր մակարդակն է, որ եւ խորթակցելուց հետո հրավիրեցին Պոլսից, հա, Օրմանյանին, եւ Օրմանյան ընդամենը 1 տարի դասավանդելուց հետո դրեց այնպիսի հիմքերի վրա, որ հաջորդ իսկ տարի արդեն 4 այդպես կուսակրոն քահանա, որոնք բոլորը հետո դարձան այդպես շատ հայտնի բարձրաստիճան հոգևորականներ, ընդ մեկը նստեց նաև լուսավորչի գահին, այսինքն այդ խնդիրը լուծվեց։ Գիտեք, միայն այստեղ մի հավելում եմ ուզում անել, 10-րդ դարի մեր ամբողջ կրթության մեջ, եթե մենք ուշադրություն դարձնենք, հիմնականում շեշտադրվում էր կրթության բարոյական կողմը, այսինքն եւ շատ կհանդիպեք բարոյական կրթություն տենց էր ըմբռնվում։ Հիմա ինչ էին սրատակ հիմնականում հասկանում, որ կրթությունը մարդու մեջ նաև որոշակի առաքինություններ ձևավորող մի բան է։ Կրթությունը միայն գիտելիք տալ չի նշանակում, ասենք նույն Լեոն, երբ որ քննադատում էր, ասենք, մեր որոշ դպրոցներում իրականացվող մանկավարժությունը, հենց սխոլաստիկության համար հենց սա էր ասում, այսինքն գիտության, կրթության նպատակը միայն գիտելիք տալը չի, գիտնե կրթության նպատակը որոշակի բարոյական առաքինություններ ձևավորելն է։ Հիմա եթե սա եւս մեկ քայլ առաջ տանենք, պիտի ասենք կրթելն է որպես մարդ, մարդուն կրթելն է որպես մարդ։ Նույն այդ լուսավորիչները, ասենք իրենք, երբ որ խոսում էին արդեն ներսիսյան դպրոցում ներդրված կանոնների մասին կրթության եւ այլն, այդ դարասկզբին ասում էին մարդավայել կարգ ու կանոն կամ մարդավայել օրենքներ ներդրվեցին։ Եվ գիտեք, այստեղ մի հարց կա, որ անպայման ուզում եմ ասել, որովհետև դա նկատել եմ նաև 10-րդ դարում։ Տեսեք, էլի այդ գաղափարները գալիս էին եւ դրսից, ասենք Ռուսաստան, Եվրոպա, գիտենք, որ մեր առաջին լուսավորիչների կրթությունը Աբովյան, Նազարյան կապված են գերմանանման համալսարանի, հա, այսինքն դորպատը, որտեղ որ ուսանել են, այո, տենց որոշակի տարբերություններով, բաներով, եւ տեսեք, այսինքն այդ գաղափարները, լուսավորության գաղափարները նստեյության եկան Հայաստան, մեզ եկան Եվրոպայից, եւ դա կապված էր, ասեցի, ինչի հետ, մեր կյանքը բարեփոխելու, կրթությամբ մեր կյանքը բարեփոխելու հետ։ Հիմա ստեղ բավականին շատ լարումներ են առաջացել, որովհետեւ մի բան է գաղափարը բերել, մի բան է հասկանալ, որ իսկ պես ռեալ կարիքներ կան բարեփոխման, ոչ ոք չէր շղթում այն փաստը, որ բարեփոխման կարիքներ կար մեր կյանքում, մի ուրիշ բան է հասկանալ, թե ոնց այդ բերված գաղափարը եւ տեղական կարիքները աշխատացնել իրար հետ։ Եվ ստեղ շատ լուրջ բանավեճեր են ծավալվել, որոնց ես հիմա չեմ անդրադառնա, հատկապես 10-րդ դարի երկրորդ կեսին, երբ որ խոսում էին կրթությունից կամ խոսում էին դպրոցների անհրաժեշտությունից եւ զարգացումից, ամենատարբեր մոտեցումներ են եղել, ամենատարբեր կերպով են հասկացել, ինչ ասել է մեր տեղական կյանք եւ ինչ ասել է մեծ գաղափարներ ու դրանք ոնց իրար հետ հարաբերել։ Բայց ստեղ որոշակի լարումներ են առաջանում,
տեղական կյանքի տեղական սովորությունների եւ բերված գաղափարների միջեւ։ Ու այդ լարումները միշտ չի որ հենց բան են, բարերար են դառնում կրթություն ստացողի համար։ Բայց դա բնական պիտի լինի, չէ՞, այդ բախումը, այդ լարումները պիտի բնական լինեն։ Այո եւ ոչ, որովհետեւ տեսեք, մի շատ հետաքրքիր բան կար, ես հիշում եմ Արծրունու մոտեցումը 60-ական թվականներին, երբ որ խոսակցություններ գնում տեղում համալսարան ստեղծելու, բարձրագույն դպրոց ստեղծելու մասին, Արծունին ասում էր, ոչ, պիտի տեղում չստեղծենք համալսարան։ Գևորգ Դե Կաթողիկոսը հակառակ կարծիքին էր եւ պնդեց, որի վերջո Հայաստանում ունենանք տեղում ունենանք բարձրագույն դպրոց։ Արծունու փաստարկումը որն էր, ասում էր, կրթությունը նրա համար է, որպիսի ընտանիքից դուրս եկա, այդ ընտանիքից երեխան դուրս գա, գնա այլ աշխարհի հետ շփվի, կրթությունը այլ աշխարհ էր ըմբռնվում, փոխվի այդ այլ աշխարհի մեջ, ինքը դառնա, զարգանա ուրիշ մարդ եւ ապրի որպես այդ։ Հիմա իր հետ գալու խնդրին բախվում ենք, չէ՞, այս մարդու։ Եվ դրա համար ասում եմ, եթե մենք տեղում համալսարան ստեղծենք կամ որևէ բարձրագույն դպրոց, այդ մարդը կգնա համալսարան, կվերադառնա իր ընտանիք եւ կտեսնի այն նույն բարքերն ու սովորությունները, որոնց մեջ իր ընտանիքը ապրում է, եւ ինքը կվերադառնա նորից դրան եւ չի ստացվի, որ այդ մարդը բարեփոխվի։ Եվ դրա համար ասում եմ, չէ՞, ինքը պետք է հեռանա իր ընտանիքից, գնա դրսում սովորի, այլ միջավայրում ապրի եւ այլն։ Եվ այլն ինչ որ ունենք, մենք ունենք, չէ՞, այսինքն հատկապես 13-րդ դարի երկրորդ կեսին եւ 20-րդ դարաշրջանին մենք բավականին մեծ քանակությամբ ուսանողներ ունենք, հատկապես Գերմանիայում ուսանած։ Գրիգոր Արծունին, հենց ինքը Գրիգոր Արծունին Հայդելբերգի համար սա ավարտած, դե հետաքրիր է Սիանուշ, որ Գրիգոր Արծունին կրթության արցում այսպիսի կարևոր բան ունի, որ պարտադիր, հա, ուրեմն նախնական կրթությունը հայ մարդը պետք է ստանա հայերեն։ Եթե դու ուղարկում ես եվրոպական համալսարան մեկին, որը չգիտի հայերեն, հա, չի սովորել մայրենի լեզվով, նրան այլևս դժվար կլինի բերել հայկական կյանք եւ հայկական մշակույթ եւ իր մտահոգությունների եւ իր աշխարհընկալման, հա, այդպես տեսադաշտով դժվար կլինի կապել հայությանը եւ պարտադիր էր համարում նախնական կրթությունը ստանալ մայրենի լեզվով հենց տեղական հայկական դպրոցներում։ Ինձ համար նորություն էր, որ դուք ասացիք, թե այդպիսի վեճ կար, որ նա դեմ էր, որպեսզի համալսարան ստացվի 60-ական թվականներին, բայց բացատրեցի ինչու, որովհետեւ Արծրունու խնդիրը որն էր, բարեփոխել այդ բարքերը, եւ ինչի էր մտածում, որ երբ որ գնա ու վերադառնա ընտանիք տեսնի նույն բանը, ինքը մտածում էր, որ այդ մարդու մտածողությունը աշխարհայացքը չի փոխվի։ Հանգամանալից այդպես քնարկման, եթե մենք քնարկում, եթե շարունակենք, մենք կարծում եմ մեզ հատկացված ժամանակում 10-րդ դարից այս կողմ չեն գա։ Դրա համար ես հիմա ուզում եմ անցնել ձեր ուսումնասիրության երկրորդ փուլին, որը առաջին հանրապետության կարճ երկու տարվա շրջան է ընդգրկում եւ խորթային Հայաստանի, հա, արդեն բոլշևիկացած Հայաստանի, Հայաստանում համալսարանական կրթությունը։ Այնքան շատ հետաքրքիր է, որ դուք այս շրջանը կոչում եք հեղափոխական։ Սովետական կարգեր եւ հեղափոխական։ Ինչ նկատի ունեք հեղափոխական համալսարան ասելու, հեղափոխական ավանդույթներ ասելու կրթության։ Ահա, ոչ թե համալսարանն եմ համարում հեղափոխական, այլ կրթության մոտեցումն եմ համարում հեղափոխական, նկատի առնելով նաեւ իրենց որոշ բնորոշումներ։ Ուրեմն տեսեք, դե 19 թվականին էլի նոր բան ասած չեմ լինի բոլորին հայտնի, է որ առաջին փորձն է արվում Հայաստանում ստեղծելու համալսարան։ Առաջին համալսարանը մեր կապվում է 1919-ին առաջին հանրապետության ստեղծման հետ։ Եվ այստեղ մեծ ներդրում ունի Գևորգ Մելիք Կարագյոզյանը, որը 19-ի, եթե չեմ սխալվում, վերջերին արդեն լուսավորության եւ մշակույթի նախարարն էր, ինքը ժողովրդական կուսակցությունից էր, եթե կհիշեք, այդ շրջանում մի քանի պորտֆել ուներ այս կուսակցությունը կառավարությունում, եւ ինքը Մելիք Կարագյոզյանը ավարտել էր Բեռլինի համալսարան, իհարկե բնագիտական բաժինը, բայց ինքը Բեռլինի համալսարան էր ավարտել, իսկ Բեռլինի համալսարան դա գերմանական դասական համալսարաններից մեկն էր, ստեղծված հենց Հումբոլդյան հղացքով։ Եվ Մելիք Կարագյոզյանը, երբ որ 20-րդ դարաշրջանին մի գիրք ունի հայ ուսանողությանը նվիրված, երբ որ խոսում է հայ ուսանողության կյանքի մասին Եվրոպայում, այնտեղ շատ հետաքրքիր վերջաբան ունի, որտեղ խոսում է այդ ուսանողության երազանքի մասին, որ եթե նրանք վերադառնան հայրենիք, այն գիտելիքը, որ ձեռք են բերել, եւ այն կրթությունը, որ ձեռք են բերել, շատ լավ հասկանալով, որ այդ գիտելիքը եւ կրթությունը դա եվրոպական է, գերմանիայինն է, եւ շատ լավ հասկանալով սոցիալական այն ահռելի տարբերությունները, որ կան այս երկու աշխարհների միջեւ, ուրեմն ինչ պիտի անեն սրանց հետ, եւ իր երազանքներ ծառայեցնել դա մեր ժողովրդին։
Եվ համասարան ըստ էության եղել է իր մեծ երազանքներից մեկը։ Բայց հիմա այստեղ ես կուզեմ մեր 10-րդ դարի կրթական ավանդույթը շարունակելով կապել ես համալսարանի հետ։ Ուրեմն Մելիք Կարագյոզյանի եւ ընդհանրապես ոչ միայն Մելիք Կարագյոզյանի այս շրջանակի ամբողջ պատկերացումն է ներ, որ համալսարանը դա հասարակություն եւ մշակույթ ստեղծող հաստատություն է։ Ուրեմն այս իրենց հիմնական մոտեցումներ եւ բնականաբար ասենք պատկերացնում էին հումանիտար ֆակուլտետ, բնագիտական ֆակուլտետ, իրավաբանություն, տնտեսագիտություն եւ նաեւ տեխնիկական մասային պատկերացնում, արդեն պոլիտեխնիկ, այսպես ասած, գիտությունները զարգանում էին։ Ուրեմն, ես ինչի եմ հատկապես ասում, որովհետեւ համասարանին տրվում էր փաստորեն մի գործառույթ, դա մշակույթ եւ հասարակություն ստեղծելն էր։ Հարցը, թե ոնց էր հնարավոր մշակույթ եւ հասարակություն ստեղծել որտեղից եւ ինչ միջոցներով, ունեին իրենք բացատրություն։ Հայաստանը գտնվում էր մի տեղում, որը իրենք ասում էին շատ ուսումնասիրված չի, եւ ուրեմն հնարավոր է այդ ուսումնասիրությամբ ստեղծել ոչ թե միայն գիտելիք, այլ ստեղծել նոր ձևի հասարակություն եւ ստեղծել նոր ձևի մշակույթ կամ նոր մշակույթ։ Ուրեմն իրենց պատկերացումը մոտավորապես սա էր։ Երբ որ գալիս ենք խորհրդային շրջան, խորհրդային շրջանում համասարանի հիմնադրումը, գիտեք, կապվում է հիմնականում Աշոտ Հովանեսյանի անվան հետ, ով դարձյալ գերմանական կրթություն ուներ եւ էլի մոտ էր, նույն համասարանը չէր, ինչ որ Բեռլինի համասարանը չէր ավարտել, բայց ամեն դեպքում գերմանական համասարան էր ավարտել։ Ուրեմն Հովանեսյանի եւ այս առաջին բոլշևիկների, այդ թվում նաեւ Ալեքսանդր Միասնիկյանի մոտեցումը տարբերվում էր այս մյուս մոտեցումից էական մի կետում։ Իրենք մտածում էին, որ կան տեղական կենցաղ, կան տեղական սովորություններ, կա լեզու, հայերեն, ի վերջո որ ունենք, դրանք են հիմքն են, եթե մարքսիստական իրենց բառապաշարով ասենք, այն բազիսն են, որի վրա կրթությունը, որի վրա հնարավոր է զարգացնել ապագա հասարակություն, իրենք կոմունիստական հասարակություն էին, բայց ոչ բացառելով այդ տեղական, ինչպես իրենք էին ասում, տեղական շրջան։ Անշուշտ, բայց չէ՞ որ տեղերը փոխվում են, ոչ թե հասարակություն ստեղծելը եւ մշակույթ ստեղծելը դառնում է նպատակ, դա դառնում է ունեցածը, դառնում է հիմք, որպիսի հնարավոր լինի ապագայում այլ բան ստեղծել։ Այսինքն ոչ թե հրաժարվել տեղականից եւ վերել գաղափարներ, նոր գաղափարներ, այլ օգտագործել ինչ որ կա տեղում եւ դրանով հասնել ուրիշ բան։ Ինչ կարողացավ համալսարանը խորհրդային շրջանում նոր մշակույթ եւ հասարակություն ստեղծել։ Տեսեք, շատ լավ հարց եք տալիս, որովհետև հիմա եթե պիտի նայենք 19-ի հետ հարաբերության մեջ, եթե 19-ում այդ գիտելիքը, այսպես ասած, դժվար է ասել կրոնական գիտելիք էր, որովհետև իսկապես դեռ կզգուշանամ, ինքը Հովանեսյանը շատ լավ դիտարկում ունի, ասում է, մեր կրթությունը 19-րդ դարի ձևով էր կրոնական, բովանդակությամբ աշխարհիկ էր։ Հիմա իրենց խնդիրը, որ նաև ձևով աշխարհիկ համասարան կամ ձևով աշխարհիկ գիտություն ստեղծվեր։ Անշուշտ, մենք ի վերջո ունենք ստեղծված գիտություն Հայաստանում։ Եվ սա ուզենք չուզենք կապված է 20-ական թվականների հետ։ Նաև նույն Հովանեսյանի ջանքերով էր, որ տեղում էր, տեղում հնարավոր եղավ գիտական կոչումներ եւ գիտական բան ստեղծել, գիտական աստիճաններ շնորհող մասը Հայաստանում։ Այո, բայց եկեք ասենք, որ առաջին համալսարանի հիմքում դարձյալ Գևորգյան Ճեմարանի դասախոսականի, հիմնականում Գևորգյան Ճեմարանի դասախոսական կազմն էր, բնական է միակներ եւ լավագույն այդպես գիտնականներն աշխատում էին հոգեվոր ճեմարանում, նա արդեն փակվել էր եւ բացվել էր նոր համալսարան, բնական էր ուղղակի, որ այդ կարգի մեծ գիտնականները պիտի անցնեին պետական համալսարանում դասավանդելու։ Սիրանուշ, բայց ես ուզում եմ գալ արդեն վերջին երրորդ շրջանին, արդեն անկախ Հայաստանի, այդպես եթե խորհրդային շրջանի մեր համալսարանը, մենք արդեն այդ մասին մի քիչ խոսեցինք կապելով Բորոնյան համակարգի եւ այլն, դուք ազատական եք կոչում, հավանաբար գլոբալիզացիայի հետ է կապված, մի քանի բառով ասեք, մեզ հաջողվեց այն, ինչ որ այդպես ոչ առաջադրված, բայց ենթադրվող այդպես տեսանկյուններ, դիտանկյուններ, խնդիրներ, այսինքն պահպանել ինչ որ հա առանձնահատկություններ ազգային եւ այլն համաշխարհային գլոբալիզացիոն այս process-ների մեջ։ Տեսեք, ես ասացի, որ ինքը լավ հնարավորություն էր, եւ ես իսկապես այդպես էին կալում Բոլոնյան կրթական համակարգը ու նաեւ այս ամբողջ եվրոպական կրթական համակարգին ինտեգրումը։ Հիմա, ո՞նց էինք մենք ընթերցում ի վերջո այդ հնարավորությունները։ Ո՞նց էինք մենք ընթերցում, ինչ ասել է եվրոպական կրթական համակարգի, գիտական համակարգի մեջ ինտեգրում։ Դա իհարկե իր հետ բերում էր մեծ խնդիրներ, եւ այստեղ ամենահիմնական խնդիրն էր, որ հնարավոր լինի միջազգային մեծ process-ների մեջ ցույց տալ քո յուրահատուկ
գիտությունը, քո յուրահատուկ մշակույթը, որ դու ունես, քո յուրահատուկ աշխարհը հանես մեծ աշխարհ։ Հիմա ընթերցվում է արդյոք այսպես։ Ես դժվարանում եմ ասել հատկապես հումանիտար մասով։ Գիտեք, որտեղ բնագիտական մասում մենք այդ հարցը չունենք, բնագիտությունը այդ հարցը չունի։ Հիմնականում մենք այս հարցին բախվում ենք, երբ որ գալիս ենք հումանիտար մաս, եւ որովհետեւ դրան կապված են արդեն շատ տեղական եւ շատ յուրահատուկ խնդիրների հետ, ոնց անել, որպեսզի դու խոսես աշխարհում, բայց միևնույն ժամանակ չկորցնես քո առանձնահատկությունը, ոչ թե նմանը դառնաս աշխարհի, փորձես քեզ հարմարացնել աշխարհի կամ աշխարհը հարմարեցնես քեզ, որտեղ մյուս process-ն էլ է մեզ մոտ տեղի ունեցել։ Բերում ենք աշխարհը, փորձում ենք հարմարացնել մեզ։ Այլ ո՞նց անես, որ խոսես աշխարհի հետ եւ այդ խոսակցության մեջ ստեղծվի գիտություն։ Ըստ իս, այս մի երրորդ ասած էր, որ մեծ մասով կաղում էր եւ միշտ չէր, որ մենք սա ենք ընկալում։ Սրա արդյունքում մենք ինչ ունեցանք, ասենք, կարող էր ձևավորվել շատ նեղ տեղական գիտություն կամ շատ նեղ տեղական գիտելիք, որ եւ ասենք ես բազմաթիվ անգամներ լսել եմ այդ հարցը, որ հայ գրականությունը կամ հայագիտությունը դա միայն հայերին է անհրաժեշտ։ Ես միշտ հարց եի ունենում այս դեպքում, եթե գիտություն ենք անում, ինչ եւ աշխարհում գիտություն կա, ինչու՞ չի կարող հայագիտությունը հետաքրքիր լինել աշխարհի գիտությանը։ Ինչու, եթե մենք հետազոտում ենք մեր կյանքը, հետազոտում ենք ինչ նպատակով, որ եւ մենք իմանանք, թե մենք ինչի մեջ ենք ապրում, բայց միևնույն ժամանակ մենք աշխարհին կարողանանք խոսել այն լեզվով, որ աշխարհը հասկանա, թե մենք որտեղ ենք ապրում եւ ով ենք ի վերջո։ Հիմա այստեղ է ինձ թվում է հարցը, թե ոնց ենք ընթերցում սա, կամ շատ նեղացնում ենք, դարձնում ենք տեղական լոկալ խնդիր, կամ փոխում ենք այնքան, որ աշխարհին հասկանալի լեզվով ասենք։ Գրականության, ենթադրենք, թե գրականության դա։ Հիմա տեսեք, զրուցում են արձակագիրն ու գրականագետը եւ չեն կարող գրականության, հա, դասավանդման մանավանդ, որ ահագին տարիների փորձ ունեք, բայց ըստ էության հիմա մենք չենք դիտարկում գրականությունը որպես զուտ, հա, այդպես արվեստի մի բնագավառ, այլ հայագիտության մի ամբողջ մաս, որպես հայագիտության մի բաժին, բայց մենք չենք կարող ասել, որ մեր հումանիտար կամ հայագիտական միտքը կամ հասարակագիտական միտքը ստեղծել են այնպիսի արժեքներ, որ այսօր, հենց այսօր մեր այսպես հասարակությունը չխարխապի տարբեր այդպես գաղափարների, չգիտեմ, տարբեր տեսակետների արանքում, այդպես մի տեսակ խավարի մեջ եւ չկարողանա իր համար եւ փիլիսոփայական եւ հասարակագիտական իմաստով ինչ որ փարոսներ ունենալ, որին պետք է ձգտել։ Պիտի ասեմ, այո, ասենք համաձայն եմ ձեզ հետ, էլի, ինչը չի նշանակում, որ նման ջանքեր չեն արվել կամ ասենք նման մարդիկ չկան, որ չեն անում այդ գիտությունը, բայց եթե մենք լայն իմաստով ենք նայում, թե եվրոպականությունը մենք որպես ինչ ենք ընթերցել, տեղում որպես ինչ ենք ընթերցել, այդտեղ է ինձ ըստիս խնդիրը առաջանում։ Եվ այս հարցը ըստիս ինձ թվում է այս մեր գիտության եւ նաեւ մեր կրթության լրջագույն հարցն է։ Ինչ լեզու ենք մենք ստեղծում մեր գիտությամբ եւ կրթությամբ։ Ստեղծում ենք արդյոք մի լեզու, որը բաց է աշխարհին, ասելու մեր խնդիրները, ներկայացնելու մեզ առանց փոխելու, առանց հարմարացնելու, թե մենք այտենց անընդհատ պիտի շարունակենք փոխելով հարմարացնել, կամ դուրսը բերենք փոխենք հարմարացնենք, կամ մեզ հարմարացնենք դրսին։ Այ ըստ իս ինձ թվում է, եթե պիտի խոսենք հայագիտության առաջ կանգնած եւ հասարակագիտության առջև կանգնած խնդիրներից, ըստ գիտական առումով, այս հիմնական հարցն է, որ ես կարծում եմ կա։ Լեզու, որը ըմբռնելի կլինի աշխարհին։ Աշխարհին ու նաև հայերիս, հայերիս, այսինքն ինչու է գիտության լեզուն պիտի օտարված լինի սովորական մարդուն։ Այդ ինչ լեզվով ենք խոսում, որ սովորական մարդը չի կարողանում հասկանալ։ Չէ՞ որ մենք խոսում ենք իր խնդիրներից։ Լավ, Սիրանուշ, մեր ժամանակն արդեն ավարտվել է, բայց ես ուզում եմ այդպես մի որպես եզրակացություն, ես հասկանում եմ, որ ուսումնասիրությունը, որը դուք անում եք, ինքնանպատակ չէ, զուտ այդպես պատմական ինչ որ մի հետաքրքիր աշխատություն միտեղ հրատարակելու կամ դնելու սեղանին, այլ միտված է այսօրվան եւ հա միտված է ինչ որ բան փոխելու այսօրվա մեր համարսանական կամ բարձրագույն կրթական համակարգում։ Ես կուզենայի մի քանի նախադասությամբ այդպես համառոտ դուք ասեիք, թե ի՞նչն եք տեսնում, որ արագ պետք է, որ կարելի է արագ փոխել առանց մեծ ֆինանսական ծախսերի, առանց ցնցումների եւ հաջողել։ Գիտեք, շատ բարդ հարց եք տալիս, երբ որ հարցնում եք արագ փոխելու մասին, որովհետև առաջնահերթ կուզեի ասել փոխել։
Հա, շատ լավ։ Ուրեմն տեսեք, եթե նայում ենք մեր համասարանական պատական չէր, որ անընդհատ հղում տվեցի, որ գերմանական ավանդույթի, համասարանական ավանդույթի նախօրինակ ունեցել մեր համասարանական ավանդույթը, իսկ այդ ավանդույթում ո՞րն էր խնդիրը։ Իհարկե շատ է փոխվել, հիմա աշխարհում էլ է շատ փոխվել այդ համասարանական համակարգը, բայց ո՞րն էր խնդիրը։ Այդ համասարանական համակարգում գիտությունը եւ կրթությունը իրարից տարանջատված չէին, մեկ, երկրորդ, համասարան ընդունվող աշակերտները, ովքեր որ դպրոցից էին գալիս, համասարանը ըմբռնվում էր մի ակտիվ միջավայր, որտեղ նոր գիտելիք էր ստեղծվում դասախոսի ուսանողի հետ, այդ սեր շփումների փորձարարության միջոցով, եթե կուզեն, որտեղ գիտելիքը ինքը ձևավորում է փորձարարության միջոցով։ Սա մի խնդիր է, որ ներկայիս համասարաններում մեծ մասով հետ ամղվել։ Այսինքն ամբողջ առևտրայնացումը մեր համասարաների տարել է նրան, որ մենք պատրաստենք շուկային հարմար, պատրաստ ծառայություններ մատուցող մարդիկ շուկային հարմար, եւ անընդհատ գնում է քաղաքականությունը այդ ուղղությամբ, որ շուկային հարմար, հասկանալի է, իհարկե պետք է մասնագետներ պատրաստվեն, որ նաեւ աշխատան գտնեն, դա ինքնին հասկանալի է, բայց մյուս կողմը, որ համալսարանը կենթանի, հետաքրքիր, աշխուժ միջավայր է նոր գիտելիք ստեղծելու, այս մասը ինձ թվում է համալսարաններից դուրս ամղվել, չգիտեմ, տարբեր պատճառներով, պատճառները կարող են տարբեր լինել։ Ասենք, եթե ես պիտի այտենց որպես իդեալ այս պահին ասեի, ես կուզենայի նման համալսարան տեսնել, որտեղ գիտությունը եւ կրթությունը կենթանի, աշխուժ եւ հետաքրքիր մի process են պատկերացվում, կապված մեր կյանքի խնդիրների հետ, բացահայտելու մեր կյանքը եւ մեր խնդիրները ինքներս մեր համար, եթե մենք դա կարողանանք անել, ըստ իս դա դժվար չի նաեւ աշխարհին ցույց տալը։ Սիրան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, իսկ մենք կշարունակենք քննարկումները տաղավարում շարքում գիտության, կրթության ոլորտին վերաբերող ամենատարբեր դիտանկյուններից եւ տեսանկյուններից։